ուշամ է եւ ոչ լալու սրբե արդասուկդ եւ վարգյան միծի մտի դեր։ Ո՞նց հոստարասուր եմ պաշտպանել զիս։ Պատուտյանց ամենը սոսկալին կործած կլայի, եթե վարգյան միս մնդապերերի լկանել, թողուլս կես զոր 10 տարիները հետ է պաշտածել, հանդալ դեղի։ Ամեն վարպետություն պիտի պանեցրեմ, իթերև հանելու համար ամուսնույն բոլոր հնարներն Եվ պիտի ստիպեմ զինքն հուսահատվելու եւ նույնիսկ քեզ մեն ներում են խնդրելու։ Քյուրա հուսահատողներն չէ։ Մանավան թե սովորականեն ավելի համառ լալով փոլորջիկը պիտի թափեզի սվադա համփավելու համար։ Սիրելի դիմքի վար։ Ինձ ամենեն ավելի ցավ պատճառով համբարոյականության անցանո կամ պաստանված դադաստանական խորհրդո ներկայանալու։ Պապուգետնե Անպարոյականության նշույլն անգամ չեմ նշմարել ես։ Աստված մի արաստե, որպոց իրավունքն հապշտակած ես, այլոց ժառանգությունը գործած ես, քողությունը ած ես, մարդը սպանած ես, քաղցի, բնավ երբեք, այլ մարզավես Էրիկը չես սիրել եւ անոր փոխարենը զիս կսիրես, այս չէ բոլոր թերությունը։ Միայն սկես սիրած եմ, սիրելի դիմ։ Եվ ինչպես կրնայիր սիրել Բաղդասար Աղբարի մեզ դքեր, դքետ, դցև եւ դմարդիմը, որուն այդ ամեն բանի մեջ հակաբատ կերմը կներկայացրես, դրամապանության թեմ, հասարակած գարդյաց թեմ, ճաշակի թեմ, սկացմանց թեմ, բնության թեմ, սոսկալի անիրավություն մը կործած կլայիր, եթե ինձիք այդ Բաղդասար Աղբարի համար ծնած կարծիր, ոչ, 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 այդ սևորագա չերն, որքանի նային գնվաղին, Այլ չեն մարիր երբեք, չեն ստեղծված ի վայելս եւ ի բեդս Բաղդասար Աղբարի ես գոշտ մարդումը, բնությունը ինձ սահմանած ես քեզ, իսկ տիպածը Բաղդասար Աղբարին տված է քեզ, Բաղդասար Աղբար այսօր հապշտակիչ է, ավազակ մնե, որ հապշտակեր ես քեզ, որ իմս ես, գահաղանի արժանի է Բաղդասարը։ Ո՜հ, սիրտ արի քիչ մոքու խոսքերով վրա, սիրելի դիմ։ Հանդարդեցուր ուրեմն խղճմտանքդ, թուն անմեղ ես եւ կութադդ սուրբ է, քաչալերվե հրահանգածս համաձայն շարժե եւ մի վախտար, այնպիսի խաղեր պիտի խամանոր, որ զղճա հրացի։ Այո, խայտարակենք, խայտարակենք։ Թող երթա աշխարհիս բոլոր փաստաբանները խորհուրդ հարցրեն, ոչինչ պիտի գտնա ապացուցանել, ոչինչ պիտի գտնա փաստել, յուր բոլոր փաստն սա է թե Իրեն անձանոտ դունեմը ձեր դուրս ելնելը տեսած է, բայց սա փաստը շատ անզոր է գին մարծակելու համար, խնդիրը շատ պապուկ է։ Ամա! Չի, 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 դեմ, սկես սիրելով, ինձ իտեմ աղստան փող սկացմանցս միայն հպադագած եմ, թեև ես ալ գիրեմ, թե անհնար է սրդի հոսանած դիմատրել, թե համոզված եմ, թե անմեղ եմ այս գործի մեջ, բայց դարձյալ գուզեմ, որ ամեն մարդ գարձե, թե բնավ սիրած չեմ քեզ, եւ թե միշտ հավատարիմ գտնված եմ ամուսնույս։ Անշուշտ պիտի աշխատինք, որ իբրև զրբարդիչ դատապարտվի։ Իսկ եթե չհաջողի։ Անպատճառ պիտի հաջողի, բավական է, որ դու հրահանգածս համացան շարժիս, ուրեմն ահա բասիկ ար Ինչպես Ah!
Ինչի բարդիկ կսեր, ավա կիմար, կիմարս, մերի կուչվես բրել, կիմարս, կիմար, ներեսիք բարոն կիմար, ասետ ու պրեսիք եմ, ասետ կան չեր դալուս համար, երբ բարդ չէ ամոտի, երբ բարդ պորձանք չէ ամոտի, երբ բարդ պորձանք չէ ամոտի, երբ մոտ պարեկամներում գտիմի անոսմ է խերկ սրվելու համար։ Սարսապելի թուտնում գնա, թուրս գնա և թուրնալ կոց է և թողմի դուր, որ ուրիչ մեկ մեմ ընդե հոց, կաշվեր սիտր է։ Սարսապելի պոցակ մեկավ կրկուս։ Երեկ երգվել է որ միակ պարեկամս ես, կեզ որով անգերկությանը վստահ եմ կատարեն ապես։ Շունորակալ եմ այդ կո ազնովությունը դեղ։ Չեր, ես ամեն մարդու կաղտիկ չեմ պանա, թե բետ դուրս են կոշտու ավանատ մեկ մեկ երերով, պայց առաջ ասված ես թշկապիսակը Աշուր, ուսի ավելորդ է, աղաչ էր, որ կաղթիկը սուրիչ մեկումը չսես։ Ավելորդ է։ Ավելորդ է։ Կաղթիկս, այս է։ Կաղթիկս, այս է։ Որ իմ այս։ Այս, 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 կինս։ Ես չեմ ուզեմ, որ ընդարեկան կաղտիկս իմանա ադադաժատը չսողում է։ Կինը ծիրական ունի սիմ այլ հավադալի է ասիմ։ Հավադալի է, հավադալի է։ Ոչ, ոչ, այլ հավադալի է։ Հավադալի է, ոչ, ոչ, այլ Մարդ ու արգեսի իմանալու համար, թե երեկ դիգին անուշին ես, ոպկան հոլ։
Ուրեմն քորսը բավական առաջ կացած է։ Եթե իմ անունը ստվին, քորսը գնա ուրիշ կերպական կարգում։ Ոչինչ, հիմա գերտա։ Եթե այդ երգուլիքն ատադարան քաշե, որ հասկնար այիցի մեզ մարդումը պատիվ առադավորելը թուրի պանչ է։ Այո, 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 Baghdasar Akhpar! Canım yok. Hadi. Թե ինչպես մարսելով կերթային գործիս համար։ Մարսմը, որ ինձի համար հոգին գուդա, բարի բարգես խոնար, վստահելի ազմը, որո նմանը կտնելը շատ դժվար է իմ ակման ժամանակներ։ Այսպիսի բաներում էչ որ այնքը կսան ոսկի դուկակի կտտապարտ է այսպիս առակտեր կործողները, այո, ուրեմ էր կսան ոսկի դուկ պիտի դակ կսան ոսկի ացեր աղախինը։ Աման ոսկի պարտեր Oh!
պարենամիս հետ, թադրում բացիք։ Այչ խաղային։ Չէ գետեք, Բաղդասար Ախպար ուսին ապտիշում հանում։ Ոտ կսկոտր էր չերտային։ Ոտ կսկոտր։ Առաջին առարվազին, դա է, ծկոմին ոտյակի թրները պասրցան, և բարոն Մողոյոշ Ոյոտ եմ ես նանում ես, հա, հրաբուրվեցա, ապուշ, գամած-գամած հապուշտակվեցա անուտ կեղե, շարժում է, ծաղցևեր է, խոսելու եմ անավանդ, խնտանու եմ անակե։ Պարիգամի սարձուցիտ է, սի պարիգամ, կջենցինեց է, այդ որյորդը պարիգամ Գիտեցք ճանչինան սամ, որդ մնել, որ հես պարևարով գրտված, տաստյարագված աղջիկմ է, որ զանոր գրության արնումը մեծ պարիկ պիտի գործ է, որ իպրտ է անոտուտ են է, պիտի պրգի հայտատատ խեր աղջիկը։ Հանոց կարծիկը հասկտան ուզեցի երբայր, աբեքնա բնգեցի թե ակյուտ կալցվը կտերեց, թե որ առանչ ժամանակ կարծություններու բիդի աշխատից վայելեր այդ կարծը։ Այս տերեկությանց վրա խոսկաբերդվի շապատմը երկը նշատնվուկը, կարի Լավ, զրել, ինչպես կլավոր այդ կան պարեմասություններ ունեցող գնիկ մը անարավության մեջ կկլորի։ Այս կիտնամ, թե ինչպես կլորվեցատ, ես ուզեմ, որ դանը սպատիվը բահեմ, դունս բուրնդը բատում ետ կինը, որի պրեմ կողակիցը շեմ ընդումի պնապ, Հանամիցեք, նարձիք անիշրեք, կավարդը խվենք ասնած տերբերեք է գիտա, հողնուրնեք ոս գիտարնա, ավա, խվենք, բարդյամը անիշրեք, ծոմը, ծոմը, չտիրեք, Եչ, բարհավոր, ոգի գիրմը, որ կիշերը ամբադիվտուն եմ դուսում եգացել։ Ոտը հա, այդ ամբադիվտուրը գոտրալալ եմ խոտայերով ներս մտածել, դե տուրը պաց կտածել եմ ներս մտածել։ Ես իչ գիտնամ, հավական է, որ մտածել։ Ուրեմն դուրու պաց կտածե եմ ես մտածե։ Համասիկ նրպածուցիչ թեր կանցարանցմը, դսակ։ Ինչ կա, ով է այդ նրպածուցիչ թեր կանցարանցմը։ Դամ, անցակմ որ ուրել թեր մահթեր կերը գնրպածնե, գպարակցնե, գպարակցնե։ Եվ եչի ինչ կլա այդ պարակցանքը։ Պարակ անցանքին բատիշ կա պարակ կոլլա։ Ես եմ ասկնա, պարակ անցանքին, հաշվանցանքին հանչեր ասկնաց։ Պաստը պարակ անցանքին, ես որ նրպածիչ թե պանցանաց։ Ես եմ գրնա բրնեմ այդ։ Երմաներեն մի դրունքս գրունդ, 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 ուրիշ կեր մահաստությությանք։ Ուրիշ, հունարեն էլիվտրակիսի պերիստատիս։ Հա, հա, դե իս այսիսի գիտեմ գիչմը, գիտեմ, շատ անգամ լսել եմ, պած, պած չեմ գիտեր ինձսել եմ։ Հա, հայերեն
Հայերեն, կապահատը հավիվրատիչի սեպեպլը աջաս հայերեն չէ։ Հայերեն, հայերեն, նրպացիս տեպ հանցանացիս, այսինքն, տեպմը որ հանցանքը գնմեղմացն է, գնրպացն է, գպարակցն է, գնեղցն է, ասկցարդ է, գլ է, գուզնիքցն է։ Thank you.
խելքիդ բուդուկը սիրեմ։ Քիչ մնացոր հանցավոր դիտի ներսից ներասաշած մեծաբադին իրավակետը, եթե թուրթ պերան ապուշ մեկ մլայի, դարագուշկան որ ողջ հանցանքը իմ որաս պիտի ծառացներ, և բուն հանցավորը աղամնիի պիտի թարնար։ Ադարախքին հմակուր աղամնիի պիտի թարնար, որովհետև նրպացուցիչ թե պանցանած ինենք, որովհետև այդ նրպացուցիչ թե պանցանածնա, իդարեր են Արմաններ են, Քաղիեր են, Ֆրանսեր են, Ավգուներ են անունի եղել, որովհետև սիրական են ձեր կամ նգեղ չէ եղել, որովհետև սիրել ուտուտա, որ ուտյապ սիրած չէ եղել, անդապ նիպածով սիրած եղել, որովհետև պարիկ նպատակով սիրած եղել, որովհետև պարեգործություն ունելու համար սիրած եղել, որովհետև չար նպատակով սիրած եղել, որովհետև դուրը բաց գիտարձես մտածե, որովհետև դուրը Ինչպես ժամանակ անցնում ես, այո, եվ այն ադեն,
Սիրը չկորեսա։ Բաղդասար աղատ մարդը պետք է գուրի։ Իջի է, իջի ճարջից է։ Կոշտը գոշ։ Կոշտը ես եմ կար։ Ագեցի այս ոսկերում դու ծախսեր եմ, ես մստեր մածեր եմ, երգուշա, աղեք, աղեք։ Հայտի, միջայետիկին, բոխանակ ատապանոր միջոստը պտրելու, ձեր գործած ոչի
بانانالو بچونی گوده پانسن چونی هستون سریگا هستون سریگا دیگه نکو خره لیانو دا گمیت های مارسن گود کنون نیسته میکنانو شدارا چه گلتستون انت بگرگ پیت کمدا خانی بار دیگه نتستاری یه برگم سریگ بوره من دست در بان بیدی پان در گمی او کتاک چگین چیز مهو پاستا بان Yeah.
که خواستیس من گیباره پره گامسه پره گامسه دسته سیسان رو کیده بره بیده بره کیده بره بیده بره امه بره که ایمه گیباره کیده بره اشوش اشوش امه بره که ایمه پستا پنده رسی صورو تیمونیک فور ورواز کنستانان یرک بجارو موف اراچیم بجارو موگ نه کردی صورو تیان یوگرس بجارو موگ نه کردی گسین از یرک بجارو موگ کردی ورچا ورو تیان یواز پیزو هرچگ ورچانا کی باره سی؟ نه ای ورم کردی سکسلو آمار نه کردم یسوم وسکی کردی گسین یک روز یسوم وسکین کردی ورچار فروتیان یه روز یسوم وسکین بور ایس پیزی گنیک مارتا گلو آمار چن چین کمار منه سکال سکال چه هسکی نه کردیم کی باره سیس؟ نه یا گن اینی گی بی ای پریر بار گی Fight! Tishwar aga. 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 Մեծ կումար մջե այսպիսի լիրկ գինեմը ծերպազատվելու համար։ Հատկա մոսկիով երեկ գնիկ կարնի, միշտ խոսիք։ Չիշտ է, չիշտ է, այսօր գնիկ արնել ավելի տյուրին է, կատե գնիկ արձակել։ Ամե բարակայի պետք է որոշում մտակ, որպեսի կործի եսկսիմ, որոնև այս կործողությունը երկար ճամփորդություն մոնի։ Եվ դա սնտարի է, դա սիրե, դա սնտարի է սիրե։ Ուրեմն դեր բանասար, գորդին սկսելու համար նախ պետք է արմսակի պատրաստնի, որ գներ գայացի նախակայի, նախակայի դա գներ սակիսի դերնեի, եմ գներ գայացինը նախատրությանը դերի, նախատրությանը դերի, զան գներ գայացինը հարապրությանը դերի, հարապրությանը դերի, զանքնել է Ուրիշ
գին առնելու։ Գինը սան հավատարիմ թտնված է յուր բաշտորի մեջ, յուր անհավատարմությունը հաստատված է հետևապար և բնականաբար հարկ է, ահա, ահա թադաստանական խորհրդու առջև իմ ընելիք խոսքերս, ոչ պարմը ավելի, ոչ պարմը բագաս, այսինքն գինը անհավատարի կտնված է յուր բաշտորի մեջ, յուր բաշտորի մեջ, Der Baghdasar! Der Baghdasar! Der Baghdasar! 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 Գինսան հավատարիմ կտնված է յուր բաշտոնի մեջ, յուրը անը, յուրը անը, յուրը անը հավատարմությունը հաստատված է հետևաբար և, և բրնամայդ, պնականաբար, պնականաբար, հարգ է պաշտմի կիրարմ է, և ստորինը յարդոն եկզիս ուրիշ, գնիկ մը, ուրիշ, գնիկմը արնելու համար։ Դատստանական խորհրդու անդամները գրնալ քեզ հարցումներ հարցնեն, որպեսի բադե բաց առնեն։ Սանդում պնավ իմ ծուսմուկներս ծուրջ չես գելնար։ Տասըտ մեն նորենս են այն։ Նորենս են տասըտ։ Գինսան ավադարիմը։ Հա, գինսան ավադարիմ։ Գինսան ավադարիմ կտնված է յուր բնականաբար գիտեմ արդեն։ Յուր անավատարմությունը հաստատված է հետևաբար և ինչ բնականաբար հարգ է պաշտված իրարմե և ուրիշ կինը գինը արդեն պարմի չէ, ես շատ պատիվ պիտի ներ միրենց ղավեք հինի ողի հոշարա կոնյակ Կարձեմ հայտարամեցավ սեսնե ամուսնական թադերու մեջ հոխանորդությունը արգիլված է։ Գիտեմ, գիտեմ, պիտի մեկնիմ, պիտի մեկնիմ։ Նախնական փորձողություններ ունինք կատարելիք, գրնակ թուրսը սպասել կիշմը և ներս մտնալ, երբ զանկագին ծայնը գլսեք։ Սկալում պրնածեք խոսկերուսի մաստը, ես պարձապես ասիտ է, ջերմակ կիրի խնձորով կխմգի, միչտեր սևը թեղծով ավելի համեղ է կմկմած։ Եվ ավերցուսիքն է սև կինյով խնձորու դողները ճաշագեզուրկ մարդիկ են։ Աստիս, ճաշագի խնձրով Իրավունք ունեի ուրեմն, երբ կվնտեի դե ճաշագի խնդրոց մեջ բջր արձագերը դղայություն է։ Ոչ, ես կվնտեմ, որ ջերմակ կինյով հեղ չուտի։ Ես ալ չեմ թատրիր, որ այդ է խնձորով ջերմակ կինի խմելու դրամատիր, ոչ կիմ կունին, ոչ ստավ Ոչան բարդավոր է իմ գիպկս կու կմացը համացայնեցին են։ Անդարագույս, որջապ կիմ կատկան կինի։ Որջապ կնցոր, աջճապ կիմ։ Բայց մեզ ամասնությունը։ Մեզ ամասնություն իմ կովս։ Ոչ, այո, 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 Մենք զավակներ ունինք, մենք քորձիներ մարդիկ ենք և որոնց մետք է ագրուստ և պատուս թոգանք, սական այսօր մեկ քորձեր ես նիվրա թողորով եկազենք ոս, որ ձեր ամուսնական թադր ուզենք, մենք ձեր դրան չենք հասկացակ, մենք ձեր
եմ եղբայր, որ ենքը կտատավարդ է, ձեր մեղքիրի խմողները։ Ինչ կտատավարդ է, սիրելի։ Է, ինչ կուզես ուրեմ են։ Վերջ ացուցեք, ադյանը պացված։ Մեր գրասեղանի վրա երեք թուղթ կա։ Առաջինը դեր գիբարի կողմեր դրված։ Այս թուղթով դեր գիբար կպողոք է դեր Բաղդասարի կողմ է հերուրված Սրբարդության մոտեմ և բադիվ կպանչ է։ Դեր գիբար անպաստանված է եղեր դեր Բաղդասարի գնոչ սիրագանը ըլալու անցան։ Եգրոտն ստորակրված է դիգինանուշեն, որ չգրնալով հանտուրժել էրգան կողմ է հաջախ դեղի ունեցած քանագոծությամբ և հայտնելով մի անգամ այն, թե վերջին քանագոծությամբ յուրթևն գոտրած է, գուզե, որ Էրիկը երաշխավորության ներքև դրվի։ Երաշխավորությունը, որ ապահովի դիգինը, թե չի իսպանվի Էրիկեն։ Երրորդը դեր Բաղդասարինն է, որ իր գնոջ անտարյական մեջ կտնվելը հայտնելով, գուզե, որ արցագե ձայն և ուրիշ կին մարդ։ Այո, շատ աղեք ամփոփեցիք խնդիրները։ Ամփոփումը, որ մանրամասնորեն կպատմի ամեն ինչ, համարոտ ընդհարցակությունը։ Դեր Բաղդասար և դիգինանուշ ներս կան։ Նստեցեք, դեր Բաղդասար, հասնա ժողովո անդամներս, որ անդամ ենք նաև թադաստագանան խորտո, գպապայիք լսել ձեր արդարացիչ պաստերն այն ընթացից մասին, որով դուք վարված եք ձեր գնոջ հետ։ Ընթացքմը, որ կլխովին հագարայութարուս խոքնուն, ընթացքմը, որ երբեք չարտարան արքահագիր աշխարհին արժեվ, ընտածմը, որ բազմավոր մարդու չի վայլը, ընտածմը, որ գտադավարդի ամեն գարկի խիղճերը, վերջապես ընտածմը, որ ամենուն ահու սարցապ կացվե։ Ինչ պիտի պարասխանեք դեր Բաղդասար։ Գնդիր գիները պարպարոսներու ծրկինան ընտանրավեզ։ Վախ Բաղդասար Ախպար, վախ, որ ասանք գին մունիս և երջանգությունը չես զգար։ Եթե չջատի մաղեք է։ Այս վարգյան ես աշխատը երաշխավոր մը կտնել, եթե ոչ այս տունը ոտ կոխելու չես։ Այո, ես ալ այդ կարծիք ունիմ։ Գիրս հարավադարիմ կտված է յուր բաշտորին մեջ յուր անավարդարկություն։ Քեզի քանի քանի անգամ ստեցավ, որ խնդիր ասլականության չի դարձ մեջ։ Անգը պաշմի գիրալ մեջ և ստորինի ադորեք։ Ինչ արսնի մեծ ասկեզ է, ձեզի և Խոսյունիս, մի խոսի, իս պիչոս նրան ծերկարնել վիսի, կարյովար երտանար։ Գիլս անավադարին կտված է յուր բաշտորին մեջ, յուր անավադարմություն հաստատված է, Ահա! Ինչ է? Ոգնություն! Ինչ է? Ոգնություն! Ինչ է?
Ես նորս կստեմ դիարնեմ դե, սողովի կեզի նորգոշում դիարնեմ դե, սողովի կողցական դիարնեց դե,
կքաշե։ Մինչև իմա բայցի։ Մեգոմա պաշտեսի։ Լայաբույն սողովե իչուչուսի։ Երանիտես դեի։ Երիր տզեպտակը։ Մինչև բայցի։ Ay, biz kefuruz iyi. Ay, her düğünüz. Ay, ay, ay. Ay, yerin atatıdır. Takız. Bir çeri baba eti. Az yette zaten. Her gülüm. Tanaka dur. Kim der Tanaka? Mi der Tanaka? Ye bak kapı tesa vurgu et günü kız kız çar çar ez. Al çeker sizi falan. Anam otman. Düşmari de koselo. Çigırtsın kvaylatını ölezkez. Ora sen kereçik din munenalo. Ziçanik ay spasu in kaçmir. Şidagı martus havadaliki çıkar. İç vore pagen kaysan tirnal. Եվ բանանք ադյանը։ Այո, այո, բանանք կոցենք, կոցենք, բանանք։ Բանանք կոցենք, կոցենք, բանանք։ Ադյանը բացված է։ Խոսքը ձերն է, Դերգի բարդ։ Diyark, Baghdasar Akhpar, այնպիսի սրույցներ տարածել է հրապարակին վրա իմ մասիս, որ պատիվս արաբնավորելու և զիս մարդկային ընկերության մեջ մտնելու անարժան էյակ ցույց տալու հանգամանքն ունին։ Կաղաչեմ, հարցնեիք դեր Բաղդասարին, թե երբ ասաց եմ իրեն, թե ես յուրգինը կսիրեմ։ Խոսքը ձերն է, դեր Բաղդասար։ Ինքը պիտի իսեր, թե գինս կսիրե։ Գինը դսավ։ Մաչ գինս չսավ։ Ով սավ ուրեմ։ Վադահամբավ տան մեզ սիրար սիրելը հաստատեցի։ Վգաներ ունիք, չուրի, ով դեսեր է ասոն զիրար ծիրելը։ Ով դեսած է։ Այո։ Է, ադարպանը գտեսնվի։ Եպայն վադահամբավ դարմեջ ինչ կործ ուներ, իմ գրոշը սետ, ասում դեմ իմանը։ Վադահամբավը բավագան չէ, լուչ զորավոր, պասեր պետք է հաստատել Կաղաչեն, բահ պանենք պատիվս և մակ մեկսի սոսկալի առադեմը։ Ինքը ուրիշ կնոչ բետ կարգվելու համար ազատ է յուրգինը զրպարտելու որպես անհավատարին և յուրգիննալ ազատ է ինձիկը պաշպանելու։ Սական ես չեմ ընդունիր, որ այսպիսի զրպարտությանմը խաղալիքը լապ, հադուցում կպահանչեմ։ Կոնե 300 ոսկի տալու է ինձի, որպեսի մակրվիմ այս աղդեմ։ Վադահամբավ տան մեջ ինչ կոտնել գլոչս է։ Այդ անսր վարդություն մնե։ Չու։ Համ հաստատել պետք է կա պետք է։ Կամ կոացունել պետք է դեր գիբարին, կամ հաստատել դեր գիբարի Հայն
Սիրվարտը, Թերենիկ կսեն։ Ի՞նչ կսեն։ Թերենիկին դղան է։ Աբա, Թերենիկին։ Ատ Թերենիկին դա։ Մեր Թերենիկին։ Բայ ես ինքը շատ լավ գիտանշան։ Ազնի մար, մայրնալ ազնվական դոհմե սերած է։ Անքուտ մնդանիկ։ Սենը Թերենիկին դղան ես։ Ո՞ր Թերենիկն է։ Թերցակյան Թերենիկին։ Ի՞նչ։ Թերցակյան Թերենիկին։ Այ Թերցակա։ Դու Թերցակյանի դղան ես։ Մեր մեծ հավան։ Հայրը դաղեկ է։ Ինչպես։ Հայրը դաղեկ է։ Այո, շատ դաղեկ է, ցեզի բոլորիդ բարեմ գնե։ Ինչ նա ցին։ Ցին գբահե։ Ցիմը ունի որ տեսնալու արժանի բան է։ Ըսկանչելի ցի։ Շոգ եկար գինետ կրնամ մրցի։ Քանի տարեկան եղավ իմ ցին։ Իննը վերջացուց 8-ին մեջ մտավ։ Այդ շին վրանշտին շատ դժվար է, բայց որը դամար աշխարի ամենեն ծյուրին պանն է, շիրանը ես է բախնամ, ծատկածածենը տասկանքում բերգը պարսանա և կսանկանքում ինձինք անձինք նեդ է։ Կանի առաջար այդ ծին։ 25 ոսկի։ Այո, բայց էտ այսօր ծախելու հանը վստայեմ արնվազեն 40 ոսկի գվջարեն։ 45։ Այո, դեր Բաղդասար դուք տեսած եք այդ ծին։ Այո, ծին տեսած եմ, այս սատկելիք ծյու խոսքով հանեց։ Ինչպես է։ Աղեք է ոտքերը կոտրվի։ Այդ ծյուկ նավաստակ բորսալու երթալի է։ Է նավաստակի միս կերածունիք դեր Բաղդասար։ Ոչ, ես հավ գերած։ Ինչ, ինչ, հա, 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 նավաստակ կարծեք հավ գսեն, գսեն դե միսը քիչ ծուտուկը լա։ Խնդիրը եփելու վրա է, եթե աղեք համեմպի, գուդվի։ Ես պնավ գերացունին, դուք գերացունիք էր երկար։ Չէ, բայց ես քանի մանկամը լորամարքի գերացեմ։ Ուղամե։ Անոր միսը բատվագան է։ Բայց լավ եփելու։ Բնական ապար, եթե խնամքով պատասխան։ Լավ, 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 ուշի մնացինք։ Ինչ կսեք դեր Բաղդասար, պիտի համարիք ձեր բանչոց վրա, թե պիտի հաշտությամբ լուծեք այս խնդիրը։ Դիակ, ես հյուր անձնականին հետ բանը չունիմ, ես կհարկեմ զինքը որպես փարի մարդ, որպես պատվական մարդ, սակայն գուսեմ, որ այս խնդիրը ըստ օրինի կննվի և իր արդար լուծում ստանա։ Բաղդասար Ախպար, անալ բարի մարդ է, անալ կհարկի ես ես, երևի թե խնդրի մեջ թյուրամածություն կա։ Այ թյուրամածություն, աչքով ես տեսած է։ Այդ թյուրատեսություն ուրեմն։ Կսեց է, երբ եղած ժամանակը, որ այն քիչ նա քինի սրսկ է։ Հասա ժողովոս կխնդրե դեր Բաղդասարին, որ թուրսը խելոք վսի և նորեն չհարցագի դիգնոչը վրա։ Մենք այսօր ուրի շնելիք չունիմ, մեր այս ավուր ժողովը արդեն պավագան արդյունապեր եղար։ Հասա ժողովո անգամները դրվել նեսի մեջ, այսպեսի գանունավոր և արդյունավետ իսկսար աշունեինք։ Հանուշին և գիբարին խնդրակրերը մեր ուշատության նյութ էրինք նախ և արդարությունը կիչ մը երևան պերինք։ Մնասը Բաղդասարին անպաստանակիրըն, որ անմիս երբուկեն ավելի դժվար է։ Սոր, ողի խմելով արգնակ մեր խորդակցության արարգան է։ Թե եվ ստիս, Բաղդասար պարզապես ծրբարդիշ։ Անգիտանին մեկն է։ Ինչ կտա, Ես այդ մեր պայրակ։
եք ատնում։ Նվակ եմ։ Նվակ է, նվակ է։ Մատնոցներ սա հետից պերած եմ։ Այո, պատրաստ եք։ Երկու, երեք։ Հլջի մտով գադարեցինք, սակայն ինչ օգուտ, մեր մեջ պաշտոնը գադարողնալ, չգադարողնալ համահավասար բադիմ կվայել է։ Դիարկ, իմ խնդիրս ինչ եղավ։ Եկ քո խնդիրը արդեն վերջացած է, անդամոցս կարծիքն ան նվաստավոր է, գրնանք ուրեմն Ադյանը փակված համար է։ Իմ թուրսս ինչ եղավ։ Ծեր տողտը հաջորդ նիստին։ Շատ, անչափ շնորհակալ եմ այն անգողնակալության և անաչառության համար, որ մեզ առաջնորդվեցավ վատվարժան հանձնաժողովը։ Ձեր գերազը։ Քանի որ Ադյանը փակված է, պատճառ չի գա ուրեմն, որ չբարեն, ինչ կսեք։ Հոյակապ քաղապար։ Հնդիր քաղապար։ Բայց այս բառը ոչ մեկ պաշտոնական հանգամանք պիտի ստանա։ Իհարկե։ Ոչում գնեմ ուրեմն դիգնաս ոտքերուն ազգասիրական սկացման, եմ կխնդրեմ, որ ընդունին մեր բավերը։ Ո՞վ է նախագահ այս բառը։ Դերգի բառը, որ լավ բարող է, նախագահ է բարին։ Այո։ Prenez votre place. Vous êtes prêts? Oui. Avancez. Maintenant, les dames, révérence, changez les dames. Alors, Thank you.
Փաշատ կարիամ, փաշատ կարաչարգեմ, լիգինադուշի տենացը համար։ Դեր Բաղդասար, դեր Բաղդասար։ Այո, այո, ես չեմ գնաց։ Օ՜, ջան, փաշատ, Խելքս կթարնա։ Այս տեխնոցը գնացը համար է, մեզ ծրեց։ Այս մենք շատ շնորհակալ եմ իր ծառայության համար և կբարեմաղթեմ, որ ձեր գնիկներն ալ ձեզի ասապ ծառայությունները են։ Բաժան կարաչարգ եմ, բատ բաժան հանցնեղաժողո անտամոց որելուն երկարությանը համար։ Այո, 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 հնենք իգենտանություն ներկայից, հնենք իգենտանություն բացակայից։ Երտալուշամն է։ Այո, այո, այո։ Դեր Բաղդասար, բաղը նորեն վիկանք ծերդունը։ Չերխնդիրը լավմը կննելու համար։ Իդեսություն, իդեսություն։ Արիկի շեր, Դեր Բաղդասար։ Իդեսություն։ Երիկցի, աշկա բարձապես պարա անդես երան։ Եվ այս մարդիկ իմ տադս պիտի կնլեն։ Եվ դնորինություն պիտի կնլեն։
Միջնորդի հասեմ քեզ համար։ Եվ գավոթեմ, որ երկինքի մասնություն շնորհեմ, որ հասկնաս վերջավես, թե այս ճամփան անել է, թե գինդ անմեղ է, թե ուղեղի հիվանդություն մը երևակայել գուդակես, թե քիբարը գսիրեմ։ Ուղեղի հիվանդություն չունի ես։ Իրողությունը հակառակ ծծ։ Հակառակ ծծ գտա։ Տիշակ։ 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 Tishak, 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 Her küçü barket saptı. Չհայտնել այն բաղ վերապերմուկին վրա, որով գնդունիսի սկանի մը շամանագի հետ է, և անգարող մեկնելու այս բաղ վարմունքն միշտ հարց կուդամ խղջից, գսեմ խիղջ հարց կուդամ քեզի, արդյոք Բաղդասար Ախպարի բարեկամությունը բաղեցնելու փունույթ ունեցող հանցակ ու կործած եմ, ինչսի՞, և խիղջես միշտ ոչ պատասխանը կստանամ։ Խիղջետ քեզ մի ավելի անամոթ, դու խիղջետ ավելի լիտ։ Ասեք խնդրեմ, ինչ պատճառներ կհարգատվեն ըստ ձեզ անվայել լեզումը կործածելու բարեկամիմը, որ միշտ աշխատած է ամրապնդելու քեզ հետ ունեցած բարեկամական գաբերը։ Ամրապնդելու գաբերը, ամրապնդելու լուծելուս է, քանդելուս է, դավաճան։ Մեծապես կսխալիք, եթե գխորիք նագավին, թե ես հեղինակն եմ այդ կարծեցյալ հանցանքին, բնավ չեք խորիլ, թե արտարությունի Երևան պիտի կա և ամոթաբարդ պիտի ունեք ես։ Արտարությունի Երևան պիտի կա։ Այո, և պիտի գիտնակ, որ Աստ ձեր գարձիած, ես գախվելու արժանի մարդ մնեմ, այնպես չէ։ Ոչ, ոչ, չուման չս, ոչ, դու գախվելու չես, այսպես, ոս գրագի մեջ նետվելու կազանք։ Շատ կծավիմ, որ հին մարդոց մեզ կխորիք և ձեր գարձիքները չեն համապատասխաներ թարուս լուսավորության ոգվույն, Բաղդասար Ախպար։ Չէ։ Դիցուկ թե սիրած եմ ձեր գինը, բայց քեզի ինչ հրած եմ, որ անձնակալությանից կտպչիս, է։ Ես միջև իմա հարկած եմ ձեր անձը։ Դոնս կքանդես, ու կսես կհարգես անձս։ Ով կքանդե կուտունը, են թատրելով, որ գսիրեմ կուգինը։ Ուրիշ պամարատ չեմ ըլար, այլ բարձավես ըսկսպունք մը բաշպանած գլամ, բայց այս ըսկսպունքը ձեր ըսկսպած հագարակ է եղել, և վնաշչուրի թող ըսկսպունքները գրվին իրարու հետ։ Ասկսպունք։ Այո, պետք է Բաղդասար Ախպար
անհրաժեշտ պետք է ժամանակիս հարաշտիպության հոսանքի մեջ դետվիլ, եթե կուզեք հանքիստ ավրիլ։ Դասնի և իններորդ թարը ոչ-ոչ գրագի մեջ դետվելու չտատավարդեր այն երիտասարդը, որ յուր մտերին պարեկամին գինը սիրելու կտատավարդվի պնութել է։ Տարուս քաղաքագրտությունը կփնտրե, գորոնե և կգտնե այն պատճառները, որոնց համար երիտասարդը ստիպված է յուր պարեկամին գինը սիրելու։ Այդ աղուր խոսքերը բահե, թադաստանական խորհրդու արչվը զրուցելու։ Սրիգա, այո, գինս խելքեն գհանեց, աշխարին աչեմ զեից, ձաղրում ձանակ գնեց, դունս կգոր ձանես, եմ հետո որնաց ամչիտանում գսես է ասկզբում կբաշապանեց։ Այո, այո, և այս պաստերս ձեզի կսեմ, ըսկեզ ծավալուս համար, պետք է, ձեզիտ կարշել, ըսկեզ սիրելուս համար, համոզելու, որ ետ կաշվիս այս թադեն, ուր կեզի համար հաչողելու ոչ մեկ հույս չգա։ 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 Չգա սի, չգա, գա, չգա, գա, չգա, Բաղդասարան մար, հասկցեք, չգա, բա իչ պիտի էլ լա, պամպը գլա անշուշտ, ես արդեն գերտե ինչ պիտի էլ լա, բայց վերջ վերջո, համը գլա, որ եթե ատալ ալլա հանշուշտը։ Ինչ ենենք իդեսություն։ Իդեսություն։ Չեչե, դիգինը հոն է։ Գմորնամ! Միմորնամ! Միշտ գմորնամ այսպես! Միշտ միմորնամ! Չեմ գիտեմ, դե ինչ գմորնամ այսպես! Իվաս ինչ գմորնամ! Բաղդասար Ախպար! Listen,
ինչու վրա են մեր գործերը։ Ինչպես որ գիտեք, բասան ժողովու անդամները պիտի քան խնդիրը պիտի քննեն, պիտի գրեն դատաստանական խորհուրդ, որ պիտի ներկայանան դատվելուց։ Այո, լավ, լավ, լավ։ Դե մենք դատը շահած ենք։ Այո, ցանկան պետք չէ կորոզանալ եւ պետք չէ էսի պավստան վիճակը ստանալ։ Եվ պորտավստանական խորհուրդը անդամները ոս ներկայանան, պետք է իրենց խստությամբ չխոսին։ Աբա։ Այլ, պետք է Մեր Մկրտչյան եւ Պարոտյանք խոսին։ Դատաստանական խորհուրդի անդամներուն պետք է սրդին թիմել եւ ոչ թե խելքին, որովհետեւ սրդին թիմողները ունայնացան չեն վերադառնալ։ Արա, ուրեմն Երբ դատաստանական խորհրդի անդամները կան հոս, ձունգի կուկաս, եւ աղաչական ցայլոմ, եւ նա ցայլոմը գսես, դիարքիմ, կոչում գնեմ ձեր սրդին, ձեր սկացումներուն, ձեր ակրամը գնեմ, գնեմ ես այդ գնեմ, մեկ վար գնեմ, դիարքիմ, դիարքիմ, կոչում գնեմ, ձեր սրդին, ձեր սկացումներուն, որպեսի Գտած ինձ, որպեսի գտած իմ ասկինս, իմ անպարս, դիարկին, արտարություն ենք, եղ պայրկին, գտածեք ինձի, դիարկին, եղ պայրկին, գտածեք, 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 գսես կնմնակ եկա։ Այո։ Այո, այո, շատ արեք խորել է, սակ դեք արեսիլը միշտ արեք է, հա՞։ Ռենայի։ Ես պիտի ինեմ։ Դե ես պիտի ինեմ, աշուշ, Ռենայի։ Ուրիշ մեկ մը չլա, որ։ Դե Բաղդասար, Ռենայի։ Բայց, բանը է կիշվը։ Դե Բաղդասար։ Հիմա, հիմա, հիմա։ Առաջելու մեզ։ Առաջելու մեզ։ Ամոթը ջ Իսկ կալոմ մեր երկրորդ 50 մոսկի։ Ահա, դա։
Kıntıra parayım abi, camet sucarı gayet. Kıdas, kıdas. İşte çıdas, uşak kırdırı kes, yete çıdas, uşak kırdırı kes, tabi bu dam. Ama var mı kıdas ha? Çıdas, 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 Ağır Marte. Şidar Marte. Baz polor hoskere hisun voski yok verçen. Goh sırdoh bidi vıcare mati su voskina. Ben akte. Ben akte asad bim ait kınige. Anoreng. Tartsal çibidi antones. Voç voç.
Angarelin gülü Süleyman Baghdasar. İç şu Angarelin. Baghdasar Akhpar, in zinaye. Tun gıgaçez. Tun haskın alvez zor. Tuk yer bu göt mek marminek. Yek mın çen çıtana bez çek kınar başmet. Aha. Aha. Ama kibarı asiş var mine. Adiga baş donagan ger baran çuni. Azgı baş dona bez mek marmin gireşna eskiz yevkine. Մենք անգարո ենք այդ մարմինը միջնջարապես իրանը բայց միչե բոս մերնին այդ գրիգը չմինի կարենամ խանսի ոչ ոտ կս կոտրեր թատրուն չերտայի չերտայի թատրոն զիր բագաս պարտասո դուրս դստի նարեգտ կարտա, նարեգտ կարտա. Է խելքը դուր էր այն ժամանակ. Ինչու կեզի հարմար մեկը չարիր, ա? Եղ բար կարգվիլի ինչ հանցանք եղել որ, ինչ որ սեք, ինչ որ նեք իմ քովսե իրավունքը, ես չեմ ընդունիցել հաղթած է, մարդասիրական գործ մղարած գլակ, եթե զինքը սուրպ պրգիչ նենեք և բժշկած խնամոցը հանցնեք։ Ես ալ կամաց կամաց կսկսին դարձել թե, այս մարդուն ուղեղը վնասված է։ Երկու տող նամակով փրկիչ խրկելու է ուրեմն զինքը, խեղճ մարդը, մեղճը։ Բաղդասար Ախպար։ Ձիկո։ Բաղդասար Ախպար։ Baghdasar Akhpar. Şık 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 şık. Şık. Baghdasar Akhpar. Baghdasar Akhpar. Kiç mi tur serla? Aç. Aç dur. Mi istibegiz mes hist miçots nerutimel? Dibetsek. Baghdasar Akhpar. Harimart. Baghdasar Akhpar'ı kohem marte. Bakis, yes, hetçe gidek. Bolor hendernal, ay bes kısın. Yeli, Baghdasar Akhpar, yeli. Kalen, get bayrız kalen. Ha, yes, get. Kaymana? Ha. Kalkalayız, o kez çift diye çıkıyor. Kaymana? Kaylı yemez. Do dik. Do dik. Do dik. Afris bana sana. Bay bay. Do dik. Mayle. Kal mınal. Bay bay. Bay bay. Bay bay. Şisli bet. Bay bay. Bay bay. Prek. Yes geçe. Prek. Yes geçe. Prek. Bay bay. Allah! Hamazaydın! Haçtın canı hamazaydın! Hamazaydın! Hasan barakaneru meç, kohemutcan varvi laharge. Sıkhal mı vorkan şuduk bi, aynkan hokır gılla. Pınası. Ayo. Urak hem vor Baghdasar Akhpar'ı çist ve smesi, hüs miçosır çerkarnı. Terkes hırcı sıratını lov yes. Aynı yazıraka tuşanı gate. Digin nalan beğe. Kentru meç, türadesu çumaga.
այս խնդիրը հավաստանական խորհուրդս իր ուշադրության արարական միտարցն է եւ այնպիսի տեղեկատվություն մի դեղնփակրե ու արևում պես Երևան մի դերլաթե Բաղդասար Ախպար անմեղը դիգինանուշնալան մեղը կիբարնալան մեղը բարձավես ծրադեսություն մա այո եւ այսպեսի ծրադեսության մա համար որ բազմավոր մարդը կրնա մեղաթել Բաղդասար Ախպարը իհարկե ոչ մեկը Բա, ցգենք մենք հիմա բադրաստեղ։ Սեղանը բադրաստեղ, հրամեցիք։ Օ՜, բադրաստեղ, հրամեցիք։ Այսպես է եղել աշխարհից գործել բռնությամբ խնդանոց գդանին իբրև խենդ անգամ խնդանոց ինալեն ետքը աշխադե ու աշխադե աբացուցես որ դու խենդ չես որու բիդի հասկցնես եթե գնոչս հետ հաշտվելու համար խոշ չդայի հիմա գուհիմի խերթերում քով պիտի լայի ալ համոզվեցա որ այդ գնիգեն ազատվիլ անհնար է ինչն է ինչն է ինչն է Ոչ, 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 քիշմալ ագրաներս կսեղմ են, և հետո քիշերմ են խթող պախչին, և գամ գրողս կփոխեմ կամ հռոմեական կլամ կամ փողոքական եւ կամ խենդ կովում ես ամերիկա կփախչիմ գազադիմ այդ գնիգեն գազադի չի դույան դա հաշնա գունեշ գիվիդը Բաղդասար, դու ինչ եղավ քեզ ինձու, խենդծար ինչ եղավ, դու իրավոգնու արդարությունը իմ քովս լա, եվ ես չգարենամ թադը վաստիկի իրոշիկով խենդնալու պանը, խենդնալու դեր Բաղդասար, Եգավ, հիսում ոսկին եգավ։ Դեպատասար, ուսամ թատը թաչող անցավ և գրծար թատը մարդել այդ լիրպ գինիգը։ Կխնդրեմ բաքոր մայեք ձել լեզուն, իմ գինս լիրպ չէ։ Խնդեցար ինչ է։ Ամենևի։ Լավ, ուրեմն, ով էր այդ գիպարին սիրագանը։ Ուրիշ գին մեր որ իմ գնոչը շատ կնմանի, այնպես որ դժվար է զանազան այդ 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 խնդրեմ, որ դուք այդ վերջին 50 ոսկին վճարեք ինձ։ Այդ 50 ոսկին շնորհեք, որ չվճարեք։ Մենը վճարեք։ Եթե հիմա այդ 50 ոսկին չվճարեք դեր Բաղդասար, պետք է անպայման վճարեք։ Այս բորում հաշտվեցա գնոչս է։ Եկեզ ով ուսավոր հաշտվիս։ Անմեղ էր գինես։ Ինչ համար թատպացին։ Շատ աղեգրի։ Դե Բաղդասար, եթե հիմա այդ 50 ոսկին չվճարեք, պատրաստվեցեք, թատի։ Հիմա։ Հիմա։ Հանոր է գին, աշապցախ, աշապ ամբատմություն, կոխալան Amor aquí.
վրահիմ նավաս խալմը վերջապես կուղվի իմ էս կողնգությամբ հասնաժողույս։ Սույք մը սիրասուն ամուներ, որ թյուրադեսության բատճարով կիչ մը ժամարգի համար պատրված էին, իրարմեն գուկան այսօր վերստին միանալու։ Գաղաչ եմ, մի խոսիք միացման վրա, վասնսի ուղտած եմ, այսուհետև առանցին ապրիլ։ Ի՞նչ կսեք դիկին, դու գարանցին հաբրելու համար ստեղ ոս, չէ։ Ոչ ալ ասանք մարդումը հետ, որ ամեն վարգյան արիտ կպնդրե յուրգին վադահամպավելու և աշխարին արջև ձաղրումը շավագվելու, բաժված չեմ ես, թաղագան խորդարաններու Մյուսը շրջած գեստը սկաժես եք, բաշված եմ ես ազանք հայտարագությանցում։ Ոչ ոչ դիգին խնդրեմ մի լակ, այս պոլորը թյուրադեսության հարց է։ Որ անգամ մնալ բիդի չգրտնվի, և քանի որ դեր բարդասարծուկ եք հեղինակ այս թյուրադեսության, խնդրեմ մղիտարական խոսքերով սրպեք ձեր դիկնոջ արդասուկը։ Այո, այո, պետք է սրպեք, և եղած գրծած ինչապ շուտ, եթե չեք ուզել հրնեք հրգիչի ճամպան։ Միլար դիգին, միլար սրպե արձունքը, ես եղա թյուրադեսության բատճար, դուն անմեղ ես, ես ալ անմեղ եմ, կիմանա անմեղ է, խնդրույն մեջ թյուրադեսություն կար։ Սեր եմ միապանություն դեր Բաղդասար։ Tura desu tune! Tura desu tune! Hade!